Փառք Տիրոջը, բարի եկել բոլորդ։ Ես ուզում եմ սկսել մի պատմությունից, սթափեցնող մի պատմությունից, հետո կանցնենք Աստծո պատգամին։ Պատմությունը տեղի է ունեցել 1800-ական թվականների հենց սկզբին։ Ջոն Տոդ անունով մի մարդու պատմություն է, երբ նա երեխա էր եւ ապրում էր Վերմոնտում, ծնողների հետ 6 տարեկանում կորցրեց հորը եւ մորը։ Կորցրեց նաեւ իր եղբայրներին եւ քույրերին, որովհետեւ ծնողների մահից հետո նրանց բաժանեցին հարազատների միջև։ Ամեն մեկին մի ընտանիքում։ Ջոնին վերցրեց նրա մորաքույրը, ում հետ ապրեց 15 տարի։ Նրան դաստիարակեց հոգեվոր դաստիարակությամբ եւ նա ընդունվեց հոգեվոր սեմինարիա։ Անցան տարիներ, Ջոնը դարձավ շատ հաջողված հովիվ։ Մի օր նա նամակ ստացավ մորաքրոջից, ով նրան խնամել, մեծացրել եւ դաստիարակել էր։ Մորաքույրն արդեն հիվանդ էր եւ մեռնում էր։ Մորաքույրն իր արդեն հովիվ տղային հարցեր ուներ եւ հարցնում էր. «Ինչ է սպասվում մահվանից հետո, միթե սա վերջն է»։ Ջոնը նամակի տողերից զգում էր մորաքրոջ անհանգստությունը եւ քանի որ նա շատ էր սիրում մորաքրոջը, նստեց նամակ գրելու։ Նա սկսեց նամակը 6 տարեկան տղայի պատմությունով, ով սպասում էր կնոջը, ով պիտի իր համար մայր դառնար։ Ես մինչև հիմա մեջ եմ բերում նամակը։ Ես մինչև հիմա հիշում եմ իմ հիասթափությունը, որ իմ հետևից գալու փոխարեն դու ինձ տանելու էիր ուղարկել քո ծառա Ցեզարին։ Ես հիշում եմ իմ արցունքները ու իմ անհանգստությունը, երբ ձիու վրա նստած եւ ամուր կարճած Ցեզարից ես գալիս էի իմ նոր տունը։ Մութը վրա հասավ եւ մենք դեռ ճանապարհին էինք։ Եվ ես ինձ միայնակ էի զգում եւ խիստ վախեցած էի։ Տագնապած հարցնում էի Ցեզարին. «Մինչև մեր հասնելը նա քնած կլինի»։ Ոչ, ասաց նա անպայման կսպասի քեզ։ Երբ մենք դուրս գանք այս անտառից, դու կտեսնես նրա լապտերի լույսը պատուհանից։ Շուտով մենք դուրս եկանք դաշտ եւ այնտեղից իհարկե երևում էր քո լապտերը։ Ես հիշում եմ, թե ինչպես էիր դռան մոտ սպասում ինձ, որ գրկեիր ինձ հոգնած, տանջված փոքր տղայիս։ Վառարանում վառվում էր կրակը, իսկ սալիկին տաք ընթրիքն էր։ Ընթրիքից հետո դու ինձ տարար իմ նոր սենյակը։ Նստեցիր իմ կողքին մինչև իմ քնելը։ Հետո Ջոնը անցնում է արդեն նամակի անմիջական պատասխանին։ Մի օր, մորաքույր, Աստված կուղարկի քո հետևից, որ քեզ տանեն քո նոր տուն։ Մի վախեցիր տարօրինակ ճամփորդության կանչից, որ Աստված քո հետևից ուղարկելու է իր սուրհանդակին։ Աստծուն կարելի է վստահել։ Նա կլինի բարի, ինչպես դու եղար բարի իմ նկատմամբ շատ տարիներ առաջ։ Ճանապարհի վերջում դու կգտնես սեր եւ շատ սպասված ընդունելություն, եւ դու կլինես ապահովության եւ Աստծո հանգստության մեջ։ Ամեն։ Ամեն։ Ինչ կապ ունի այս պատմությունը իմ պատգամի հետ, սա ուղղակի կարդացի։ Երևի կհասկանաք պատգամի ընթացքում։ Պատգամը վերնագրված է Ավետարանն Աստծո զորությունն է։ Մենք նվիրված ենք արդյոք մեր Աստծուն, մեր հավատքին, մեր նպատակին, մեր եկեղեցուն, մեր հանձնարարությանը, մեր ավետարանին, եւ եթե այո, որքան։ Մենք հավատում ենք, որ փրկությունը ավետարանի միջոցով է։ Ես նկատի ունեմ, որ ավետարանն է մեզ ցույց տալիս փրկության ճանապարհը։ Բայց շատ հաճախ փոխվելուց հետո մոռանում ենք, փրկվելուց հետո մոռանում ենք, որ ավետարանով էլ պիտի ապրենք ու առաջ շարժվենք, որովհետև դրանից է կախված լինելու մեր կյանքը, մեր առողջությունը,
Աստծո հետ մեր հարաբերությունը, մեր տնտեսությունը, մեր հավիտենական ապագան։ Պիտի իմանանք, որ Աստծո ողորմությամբ եւ շնորհքով մեզ է վստահված ավետարանը։ Ինձ եւ քեզ։ Գաղատացիս 2-րդ գլխի 6-7 խոսքերում կարդում ենք. բայց այն երևելի համարվածները, թե մի ինչ որ մի էին, մի ժամանակ, դա ինձ չէր մտահոգում, Աստված խտրություն չի դնում, հատուկ մի բան ինձ չհայտնեցին, բայց ընդհակառակը, երբ տեսան, որ անթլպատների ավետարանը ինձ է վստահված, ինչպես Պետրոսին թլպատվածների ավետարանը, նրանք իրենց ձեռքը տվեցին։ Պողոսը հայտարարում է, որ ինձ վստահված է Աստծուց անթլպատների ավետարանը։ Ամեն մեկս պիտի իմանանք, մեզ ինչ ավետարան է վստահված։ Քեզ ինչ է վստահված։ Դու աննպատակ չես ծնվել եւ աննպատակ չես ապրում։ Եկեղեցի էլ չես գալիս աննպատակ։ Եթե մեկը կա, որ հենց այդպես առանց իմանալու թե ինչու է գալիս, առանց որևէ նպատակի, ես խորհուրդ կտամ, դրանով անհանգստանաս։ Որն է քո հավատքի նպատակը, նորից չկարդամ այն, որտեղից սկսեցի։ Մենք պատասխանատու ենք ավետարանին, որը վստահված է մեզ։ Ես արդեն 50 տարի է ստանձնել եմ պատասխանատվություն ավետարանը քարոզելու եւ ավետարանով ապրելու, թե որքան եմ եղել նվիրված այս ամբողջ ընթացքում, որքան եմ նվիրված այսօր, արդեն ծերացած, Աստված կգնահատի։ Ես չէ որ պետք է գնահատեմ։ Ես փաստն եմ արձանագրում։ Ես արդեն ավետարանից մեջ բերեցի մի մարդու խոսքեր, Պողոսի, ով ոչ միայն նվիրված էր ավետարանին ամբողջությամբ, այլ նաև նահատակվեց ավետարանի համար։ Նրա ամենահայտնի խոսքերը, որ բնութագրում են իր վերաբերմունքն ավետարանին, որոնք արդեն 2000 տարի ներշնչել է քրիստոնյաների, Քրիստոսի միլիոնավոր հետևորդների, գրված է Հռոմացիների առաջի գլխի 16-17 խոսքերում։ Սրանք են. Ես չեմ ամաչում Քրիստոսի ավետարանի համար, քանի որ այն Աստծո զորությունն է ամեն հավատացողի փրկության համար, նախ հրյայի, ապա հույնի, որովհետև նրանով Աստծո արդարությունը, որ հավատքից է, հայտնվում է հավատքի մեջ, ինչպես գրված է, թե արդարը հավատքով պիտի ապրի։ Սա ավետարանն է։ Արդարը հավատքով պիտի ապրի։ Պողոսը պատրաստվում էր գնալ Հռոմ եւ նամակ էր գրում նրանց եւ հայտնում էր, թե ինչ էր իր հետ տանելու, ասում էր, որ իր հետ բերելու է ավետարանը, գալու է իր պարտականությունը կատարելու իրեն վստահված ավետարանի հանդեպ, գալիս էր քարոզել ավետարանը։ Հռոմացիների առաջի գլխի 13-15 համարում, այսինքն մի քանի խոսք դրանից առաջ, ինքը գրում է. Եղբայրներ, չեմ կամենում, որ դու չգիտենաք, թե շատ անգամ ներկամեցա ձեր մոտ գալ, թեև մինչև հիմա արգելքներ եղան, որպեսզի ձեր մեջ էլ պտուղ ունենամ, ինչպես ուրիշ ազգերի մեջ։ Ես պարտական եմ հույներին ու բարբարոսներին, իմաստուններին ու անմիտներին, ուստի հոժար եմ ձեզ էլ, որ Հռոմում եք, իմ կարողության չափով ավետարան եմ։ Ես պարտական եմ։ Ով էր այդ պարտականությունը դրել իր վրա։ Ինքը սիրահոժար վերցրել էր այդ պարտականությունը։ Մեզանից շատերը ոչ մի պարտականություն չեն վերցրել իրենց վրա եւ ոչ ոք իրավունք չունի պարտադրելու վերցրու պատասխանատվություն։ Երբ որ ես այս մասին քարոզում եմ, դա չի նշանակում, ես քեզ պարտավորեցնում եմ, ես քեզ առաջարկում եմ։ Երբ որ ես իմ օրինակն եմ բերում, ես չեմ ասում, որ բոլորդ ինպես պետք է անեք։ Ամեն մեկը ձեր հանձնարարությունն ունեք եւ ամեն մեկը ձեր պարտականությունն ունեք։ Նայած թե ով ինչպես է ընդունում հավատքը, ավետարանը, ով ինչպես է ընդունում Աստծուն եւ իր պարտականությունը Աստծո եւ ավետարանի հանդեպ։
Պողոսը հայտնում էր նպատակի մասին։ Եվ հիմա լսենք։ Ասում էր, որ ավետարանի բարի լուրից ինքը չի ամաչում։ Թեկուզ գիտի, որ իրեն ծաղրելու են Հռոմի փիլիսոփաները, մտավորականները, գիտունները, բայց ավետարանը Աստծո զորությունն է ամեն հավատացողի փրկության համար, թե հրեաների, թե հույների։ Պողոսը մեկ անգամ չէր, որ առնչվել էր այս խնդրին։ Նա գիտեր, որ ավետարանի խոսքը ոմանց համար անմտություն էր լինելու կամ թվալու, ոմանց համար գայթակղության պատճառ էր դառնալու, ինչպես նաև այսօր։ Պողոսը Կորինթոսի հավատացյալներին գրում է, առաջի Կորինթացիս 1:23-24։ Մենք քարոզում ենք խաչյալ Քրիստոս, հրեաներին գայթակղություն, հույներին հիմարություն, բայց այն կանչված հրեաներին եւ հույներին Քրիստոսն են քարոզում, որպես Աստծո զորություն եւ Աստծո իմաստություն։ Սիրելի քույրս, սիրելի եղբայրս, ավետարանը ունի Աստծո ամբողջ զորությունը եւ Աստծո ամբողջ իմաստությունը։ Այնքանով, որքանով մարդը այն կարող է ընդունել եւ որքանով մարդը կարող է այն փոխանցել։ Իհարկե մարդը Աստծո ամեն իմաստություն չի կարող հասկանալ, բայց այն, որ պետք է ապրելու Աստված պաշտության համար, Աստծուն ծառայելու համար, այդքան տրված է ավետարանի մեջ Աստծո զորությունը եւ Աստծո իմաստությունը։ Նա պատրաստվում էր գնալ Հռոմ եւ քարոզել այն ավետարանը, որի մասին ինքը արդեն շատ ծանոթ էր, թե ինչ արձագանք պիտի ունենան։ Նա գիտեր այնտեղի հույների եւ հրեաների վերաբերմունքը, բայց նրա համար կարևոր չէր այդ, այլ այն, որ նա գիտեր ավետարանը երկրի վրա Աստծո ամենամեծ զորությունն է, որը մեղավորի, որը կարող է կատարել Աստծո ամենամեծ գործը։ Ես շեշտում եմ ամենամեծ զորությունը, որը կարող է կատարել Աստծո ամենամեծ գործը, որը մեղավորի փրկությունն է։ Ես շատ կարևոր միտք եմ ասում։ Աստծո ամենամեծ գործը երկրի վրա հիվանդների բժշկությունը եւ մեր առողջությունը, չգիտեմ, մեր բարգավաճելը, մեր չգիտեմ ինչը չի, այլ մեղավորների փրկությունը։ Որովհետեւ գրված է ավետարանի մեջ, որ Հիսուս Քրիստոսն աշխարհ եկավ մեղավորներին փրկելու։ Դա ամենամեծ գործն էր, որ Աստված իր որդուն ուղարկեց։ Եթե ոչ հիմա ես փրկված չէի լինի եւ ոչ էլ դու փրկված կլինեիր։ Սիրելի փրկված իմ քույրեր եւ եղբայրներ, ուրախացեք նրանով, որ սա Աստծո ամենամեծ գործն է եւ Աստված քո կյանքում այդ ամենամեծ գործն արդեն կատարել է եւ փառք Տիրոջը։ Աստծո ամենամեծ զորությունը։ Լսեք, ուրիշ տեղ չկա գրած, որ այսինչը կամ այնինչը Աստծո զորությունն է։ Այո, Սուրբ Հոգու մասին է գրված, որ Սուրբ Հոգին զորություն ունի։ Բնական է, Հիսուս, մեր Տերը զորություն ունի, բայց միայն ավետարանի մեջ է գրված, որ Աստծո խոսքի մեջ, ավետարանի մեջ զորություն կա փրկելու ամեն հավատացողի։ Հալելույա։ Եվ այն տրված է մեզ։ Եվ այդ զորությունը կրելու, ունենալու եւ փոխանցելու պարտավորությունը, արտոնությունը եւ հնարավորությունը Աստված վստահել է ինձ եւ քեզ։ Մտածեք այս մասին։ Մեզ, եթե այսօր խիստ պակասող մի բան կա, այն է, որ մենք փակվել ենք մեր մեջ եւ այն, որ մեզ տալիս են այստեղ, այն որ մենք կարդում ենք ավետարանի մեջ, իհարկե եթե կարդում ենք, մենք մեզանից այն կողմ չենք անցկացնում, մենք դրա համար չենք, այլ Հիսուսն ասում էր, ես, ներեցեք Պողոսն ասում էր, ես պարտական եմ հրեաներին, հույներին, տգետներին, անգետներին, իմաստուններին, պարտական եմ ավետարանը քարոզելու, ես էլ եմ պարտական։ Ես նորից եմ ասում, ես շատ վստահ չեմ, որ ամբողջ կյանքում
ամենայն նվիրվածությամբ եմ արել այս գործը, բայց ոչինչ, իմաստությունն ասում է ավելի լավ է ուշ, քան երբևէ։ Ես հիմա հասկանում եմ, որ գլխավոր գործ կա մարդու համար, գլխավոր գործ կա, այդ գործը ավետարանը քարոզելն է։ Այո, ես չեմ մոռանում, ամեն ինչ չխառնենք իրար, հանկարծ մեկը կասի, Ռուբիկ եղբայրը չգիտի, որ ամենակարևոր գործը Աստծուն երկրպագելն է։ Չխառնենք իրար, ամեն մեկը իր տեղում։ Ես հիմա խոսում եմ ավետարանի մասին, երբ որ խոսեմ երկրպագության մասին, այն ժամանակ խոսեմ երկրպագության մասին։ Հիմա ես խոսում եմ ավետարանի մասին։ Ուրեմն, որն էր այդ ամենամեծ գործը, ես արդեն ասեցի, մեղավորների փրկությունն է, Եդեմի պարտեզում տեղի ունեցած տիեզերական ավերակների, աղետի ավերակների վերականգնումն է և Աստծո ու իր սիրելի զավակների հաշտությունն է Աստծո ամենամեծ գործը, որը վստահված է մեզ ավետարանը փոխանցելու միջոցով։ Աստծո ամենակարևոր գործը երկրի վրա ես հայտարարում եմ մեղավորի փրկությունն է։ Նորից կրկնում եմ այն բոլոր օրհնությունները, որ կան ավետարանի մեջ, բժշկություն, դրանց ես դեմ չեմ եւ դա կարող է տեղի ունենալ որպես հետևանք փրկության։ Այո, Եդեմի պարտեզում տիեզերական մասշտաբի աղետ տեղի ունեցավ եւ Հիսուսն եկավ, որ վերականգնի այդ աղետի ավերակները, որպեսզի ես եւ դուք հաշտվենք Աստծո հետ, որ մի ժամանակ թշնամի էինք։ Ես հիմա թշնամի չեմ, ես հիմա սիրելի զավակ եմ։ Ամեն, ամեն։ Պողոսը պատկերացնում էր, թե ինչպես են հեթանոսներն անգամ իրեն ծաղրելու։ Հենց Ռոմի կողմից մահվան դատապարտված, անգամ սեփական ժողովրդի կողմից չընդունված հրյա կասկածելի ծագումով վարդապետի Աստծո որդի եւ աշխարհի փրկիչ լինելու մասին նրա պատմությունները ինչպես են ծաղրելու։ Բայց նա նաեւ պատկերացնում էր, գիտեր ու տեսել էր այդ քարոզչության հետևանքով փրկված հազարներին, որոնք ապրում են փոխված, նորոգված նոր կյանքով։ Նա գիտեր, որ Աստված բարեհաճել է եւ սահմանել, որ մարդկանց համար պարզունակ և անմիտ թվացող քարոզությունով փրկվեն հավատացյալները։ Բայց Աստված այսպես էր կամեցել, առաջի Կորինթացիս 1:17-21 համարները, որովհետև Քրիստոս չուղարկեց ինձ մկրտելու, այլ ավետարանը քարոզելու, ոչ թե խոսքի ճարտարությամբ, որպեսզի ունայն չլինի Քրիստոսի խաչը, որովհետև խաչի խոսքը կորածների համար հիմարություն է, բայց մեզ, փրկվածներիս համար, Աստծո զորությունն է, որովհետև գրված է, իմաստունների իմաստությունը կկործանեմ և խելոքների խորհուրդները կանարգեմ, ուր է իմաստունը, ուր է դպիրը, ուր է այս աշխարհը քննողը, չէ որ Աստված այս աշխարհի իմաստությունը հիմարեցրեց, և քանի որ Աստծո իմաստության մեջ աշխարհը իմաստությունով չճանաչեց Աստծուն, Աստված հաճեց քարոզության իմաստությունով փրկել հավատացողներին։ Ալելույա։ Ես այդ ավետարանով եմ փրկվել։ Ահա սա է փրկության միակ ճանապարհը։ Ավետարանի քարոզը մտավորականների համար բացատրություն չունի։ Մնացած բոլոր կրոնների համար հասկանալի չէ։ Մնացած բոլոր կրոններում Աստծուն մոտենալու, Աստծուն հասնելու, Աստծո կողմից ընդունվելու համար մարդը պիտի արդարության գործեր անի։ Դա վերաբերվում էր նաև հրյաներին, որտեղ գրված էր կատարի օրենքը, որ ապրես, պայման կար։ Հիմա ավետարանը ուրիշ բան է փոխանցում, ոչ թե սրան հակառակ, ոչ թե կատարիր, որ ապրեսը արդեն դադարել է գոյություն ունենալ, որովհետև Աստծո խոսքը հավիտյան մնում է երկնքում, այլ Հիսուս եկավ, որ մեր փոխարեն կատարի, որ մենք ապրենք։
Եվ երբ որ կատարեց, վերջացրեց, հայտարարեց, կատարվեց, օրհնյալ լինի նրա անունը։ Բայց ահա այստեղ ճիշտ հակառակն է, ավետարանը ճիշտ հակառակն է ասում, ոչ թե մեղավոր մարդն է ձգտում Աստծուն, այլ Աստված է փնտրում եւ փրկում մեղավորին։ Ահա ավետարանը, որի մեջ զորություն կա։ Ես նրան չփնտրեցի, նա ինքը փնտրեց ու գտավ։ Դու չմտածես, ես դեռ փոքրուց փնտրում էի Աստծուն, չկա այդպիսի բան։ Հիսուսն հայտարարեց, ոչ թե դուք ինձ փնտրեցիք, այլ ես ձեզ փնտրեցի ու գտա ու դրեցի, որ գնաք եւ պտուղ բերեք եւ ձեր պտուղը մնա։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Եթե մեզ մնա, հավատացնում եմ ձեզ, մեղավոր մարդն իր մեղավոր բնությամբ Աստծո կարիքը չի զգում։ Մարդը չի ուզում գնալ Աստծուն։ Դա իր բնությանը հակառակը, որովհետև մարդը ուզում է ապրի իր կամքով։ Մարդն ուզում է ապրի իր ցանկություններով։ Մարդը չի ուզում ինչ-որ մի կամքի ենթարկվի։ Այո, այստեղ նորից կրկնում եմ, որ ավետարանը հակադրվում է բոլոր կրոնների մտածելակերպին։ Պողոսը գիտեր այս ամենը եւ գրում էր, որ մենք էլ այսօր իմանանք, բայց նաև գիտեր, որ ավետարանը ամենամեծ ուժը, զորությունն ունեցող պայթուցիկն է, որ պայթում է, երբ քարոզվում է։ Այո, ցանկացած մեծ ուժ ունեցող պայթուցիկ կմնա առանց պայթելու, առանց օգտագործվելու, եթե նրան մի փոքր կայծով չպայթեցնեն։ Ավետարանն նա այս է, այսքան մեծ զորություն ունեցող ավետարանը, նաև ավետարանի հատված է զորությունները, որ մեր մեջ է, պահում ենք մեր մեջ, թաքցնում ենք, փոխանակ փոխանցենք։ Սա մեր պարտականությունն է, փոխանցելը, փառք Տիրոջը։ Երբ քարոզվում է ավետարանը, փրկվում են հավատացողները։ Ինչպես հավատան, եթե չքարոզվի։ Ինչպես դու կփրկվեիր, եթե մեկը քեզ չքարոզեր։ Կա մեկը, որ առանց մեկի քարոզելու է փրկվել։ Չկա եւ չի էլ կարող լինել։ Ես հավետ երախտապարտ կլինեմ, նաեւ երկնքում կմոտենամ այն մարդուն, որը մեր տուն եկավ սրանից, չգիտեմ, 65 տարի առաջ։ Եվ մեզ ավետարանի լուրը բերեց։ Եվ ես նաև երախտապարտ եմ իմ բարեպաշտ ծնողներին, որոնք այդ խավար տարիներին, 60 թվականին, 61 թվականին, ընդունեցին ավետարանը, չվախենալով անարգանքից, կոմունիստների հալածանքներից, հարևանների ու ծանոթների, բարեկամների, ամենամտերիմների ծաղրանքից։ Հավատացյալ եք, հա? Չոքում եք աղոթք եք անում, հա? Այո, ծնկի եմ եկել, ծնկի եմ գալիս ու ծնկի կգամ Տիրոջ առաջ։ Եվ են Աստվածը, որի առաջ ես ծնկի եմ գալիս արդեն 65 տարի, թույլ չի տվե որևէ մեկի առաջ ես ծնկի կամ։ Օրհնյալ լինի իմ Տեր Աստվածը, եղեք հավատարիմ, փառք Տիրոջը, որպեսզի կանգնած ոտքերի վրա բարձր գլխով ու ճակատով բաց կարողանաք ապրել, կյանքները տվեք Աստծուն, ավետարանին եւ ապրեք առանց վախերի ու առանց ամոթի։ Ես չեմ ամաչում, ավետարանը քարոզելուց հայտարարում էր Պողոսը։ Ես կրկնում եմ, ես չեմ ամաչում ավետարանը քարոզելուց։ Հալելույա, փառք Տիրոջը։
Այո, մնացած կրոններն ու ուսմունքները կարող են միգուցե դասիրակել, մարդուն լավը դարձնել մի քիչ բարոյական, բայց չունեն այն զորությունը, որ մարդու փչացած բնությունը, ապականված բնությունը փոխեն։ Եվ Աստծո զորությունն է, որ ավետարանի մեջ է, կարող է փրկել ամեն հավատացողի։ Նաև Պողոսը գրում էր այն մասին, թե Աստված ինչպես է կանչում եւ ում է կանչում հավատքով փրկության։ Առաջի Կորինթացիս առաջի գլխի 26-27 համարում։ Հենց ձեր կոչումին նայեք, եղբայրներ, որովհետև ըստ մարմնի ոչ շատ իմաստուններ, ոչ շատ զորավորներ, ոչ շատ ազնվականներ կանչվեցին։ Ով այստեղ թագավորական սերնդից, մելիքներից կա, բայց արդեն ուշացած մելիքներից։ Ուր է Մելիքյանը։ Հասկանում եք ինչ է կա, հա։ Մելիքյան ջան, հո չնեղացար։ Մեր Արտուր եղբայրը Մելիքյանն է, Մելիքների ցեղից։ Պողոսը Կորինթացիներին ասում է, հենց ձեր կոչումին նայեք, սիրելի եղբայրներ, չի ասում դուք անտոհմ եք, չգիտեմ ինչ եք, ասում է ոչ շատ ազնվականներ կանչվեցին, ոչ շատ զորավորներ, այլ այս աշխարհի հիմարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնի իմաստուններին, եւ աշխարհի տկարներին Աստված ընտրեց, որ ամաչեցնի զորավորներին։ Լսեք, իմ սիրելի քույրեր եղբայրներ, շատ նորմալ է եւ դուք երբեմն դուք էլ եք մտնում այդ ջրերը։ Երկու հոգի իրար հետ խոսելուց ամեն մեկն ուզում է ցույց տա իր ուժը, իր կարողությունը, իր ռիսկը, իր հնարավորությունները։ Բայց այստեղ չի։ Երկու հոգի իրար հետ խոսելուց խոսում են նրա հնարավորությունները, նրա ազնվականությունը, նրա սերը, նրա զորությունը, նա այնքան սիրեց ինձ, քեզ, որ իր կյանքը զոհեց ինձ համար։ Մենք խոսում ենք նրա մասին, ոչ թե ներկայացնում ենք մեր գիտեք ես ով եմ եղել, ով ես եղել մարդ, ով ես եղել։ Արի խոսենք անկեղծ, բայց Աստծո լույսի տակ խոսի, բայց խոսի անկեղծ, խոսի քո ցավերից, խոսի քո արցունքներից, խոսի քո պարտություններից, խոսի քո հուսահատություններից, խոսի քո կրած դավաճանություններից, խոսելու անվերջ թեմա ունենք բոլորս։ Այստեղ քթել եմ ես նրան, ով հավատարիմ է ինձ, եւ խոստացել է ինձ երբեք չի լքի, ինձ չի դավաճանի, հավատարիմ է Աստված, եւ խոստացել է, չեմ թողի քեզ եւ երբեք չեմ լքի քեզ։ Եթե դու հավատարիմ մնաս նրան, եթե դու չլքես նրան, նա քեզ երբեք չի լքելու, մենակ չես լինելու։ Այո, սենյակում կարող ես լինել մենակ, առանցին, բայց ոչ մենակ, Տերը քեզ հետ կլինի միշտ։ Եվ դրա համար էր ասում, թեև գնամ մահվան շուքի ձորով, չար բանից չեմ վախենա, որովհետև դու ինձ հետ ես, նա քեզ հետ է և լինելու է քեզ հետ, հավետ, ալելույա, փառք Տիրոջը, Աստված մեզպես հասարակ մարդկանց է ընտրել, այո, ես հասարակ մարդ եմ, ծնվել եմ սովորական, հասարակ մի գյուղացու ընտանիքում, բայց բարեպաշտ ընտանիքում, բայց արդար ընտանիքում, բայց սիրող ընտանիքում, որտեղ ավետարանը եղել է, սեղանի գիրքը, աղոթքը եղել է, գոնե, երեխա ժամանակներից ես հիշում եմ մայրիկի խստապահանջությունը, երբ որ մենք մանկական, պատանյական չարաճճիությամբ ուզում էինք գլուխ պահեինք և չմասնակցեինք երեկոյան քնելուց առաջ աղոթքին, մայրիկ մի հատ այնպիսի դաս կտար, որ շատ երկար կհիշեիր, օրհնյալ լինեն այդ մայրերը, օրհնյալ լինեն նրանք, դաստիարակեք ձեր երեխաներին այդպես, որպեսզի
65 տարի հետո ձեր երեխաները ասեն օրհնյալ լինի իմ մայրիկը, այսօր իրան այդպես դասիրակի։ Ամեն, ամեն, փառք Տիրոջը։ Հասարակ լինել, պարզունակ լինել չի նշանակում։ Հասարակ լինել նշանակում է պարզ, բաց սիրտ, կարիքին հասկացող, սովածին իր ունեցած մի կտոր չոր հացի կեսը տվող, դա է նշանակում։ Միթե այսօր աշխարհը դրա կարիքը չի որ ունի։ Ամեն։ Ինձ հետ եք։ Այո, Աստված մեզպես հասարակ մարդկանց է ընտրել, որ դառնանք իր ընտանիքը։ Հիսուսն եկավ մեղավորներին փրկելու, ոչ թե ազնվականներին։ Քթավ մեղավոր ու փրկեց։ Փառք Տիրոջը։ Եվ Պողոսը գրում է, որ ինքը մեծ մտավորականը չի ամաչում քարոզել այդ պարզունակ թվացող ավետարանը։ Ավելին, նա ասում է, որ պարտական է անելու այդ գործը։ Իսկ դու անում ես։ Ես այսօր քեզ մարտահրավեր եմ հղում, որ դու իմանաս ինչ զենք ունես ձեռքդ, ինչ հզոր, ինչ մեծ, ավելի մեծ զորություն երկրի վրա չկա մարդկանց Քրիստոսին դարձնելու, չկա։ Ուրիշներին ավետարանը քարոզելուց եկեղեցի մի քարոզ է, կարի մեր եկեղեցի լտես ոնց են երգում, լտես մի հատ ծեր մարդ կա ոնց է, մի ասեք այդ բանը, Հիսուսին ներկայացրեք։ Ես հենց այդ եմ արել եւ հիմա էլ այդ եմ անում։ Նա է այս տան Տերը, նրա անունով ենք հավաքվել մենք։ Նրա ավետարանն ենք քարոզում, որովհետև գրված է, ավետարանը Հիսուս Քրիստոսինն է։ Ես երկու օրինակ եմ ուզում բերել, իհարկե առաջի մարդու անունը Հայաստանում շատ ճանաչված, շատ մեծ, պատմաբան, լեզվաբան, լեզվագրագետ, ազգագրագետ, փիլիսոփա, շատ մեծ։ Մահացել է 1995 թվականին։ Տարիներ դրանից առաջ ապաշխարել էր։ Եվ գնում էր խմբակի, որ խմբակի պատասխանատուն անունը հասկանած եղբայր էր, վարորդ էր, չգիտեմ, կարծես թե եթե ճիշտ եմ հիշում, չգիտեմ, զիբիլի գարաժ են ասում կամ վերջը, ինչև է, խոսում էր պարս, շատ, չգիտեմ, որտեղի բանով, որ վերջում էր ասում, թե ինչ էր ասում, ես հազիվ պատանի, հազիվ երիտասարդ էի, որ հիշում էի այդ ամենը, եւ այս մեծ մտավորականը Հայաստանում հայտնի, ասեմ անուն ազգանունը, որ ասեմ, լսում էր այդ մարդուն այնպես կարծես թե, լսեք, որովհետեւ այդ մարդը հասարակ, ավետարան էր քարոզում, որի մեջ զորություն կա, ավետարան էր քարոզում, որը Աստծո իմաստությունն էր, որը այս աշխարհի իմաստությունից բարձր է։ Ալելույա։ Եվ պատիվ այդ մարդուն հիացած լսում էր։ Ու հերթական տնային պաշտամունքին էլի գալիս էր։ Ես առիթ պատիվ ունեցել եմ այդ մարդուն ճանաչելու, շատ մեծ մտավորական է, շատ մեծ, ասում եմ։ Երկրորդ օրինակը Սմիթ Վիգլսվորթ անունով մի քարոզիչ է եղել, որ ապաշխարել է 50 տարեկանում մոտավորապես եւ իր անվան դիմաց գրված է մոտավորապես 13 թե 15 գրանցված մեռելներից հարություն առած մարդիկ, ով Աստծո մեծ ծառա է եղել, որ նրան գրել կարդալ սովորեցրել է իր կինը, անգլիացի է, որ ինքը խոսել է շատ վատ անգլերենով, շատ վատ հայերենով խոսացող հայրի դուք ճանաչում եք, ասա մեկը ես, լավ, չխորանանք, ես խոսում եմ Երևանի բարբառով, ներողություն, եւ ահա
միտեղ քարոզելուց ինտելեկտուալ մի երիտասարդ համասարանական մոտենում է Սմիթին եւ ասում է. «Պարոն, դուք գիտեք, որ ձեր անգլերենը շատ ահավոր վատ է»։ Շուր գալով այդ երիտասարդին ասում է. «Երիտասարդ, ես շատ ահավոր վատ անգլերենով ավետարան եմ քարոզում, դու քո այդ ակադեմիական անգլերենով ինչ ես անում»։ Ինչ ես անում։ Այո, մենք ավետարան ենք քարոզում։ Մենք պարզ հասարակ մարդիկ ենք։ Շատ խիստ մի դատեք մեզ։ Որովհետև ես հասկանում եմ, երբեմն բարձր երաշտական կրթություն ունեցող մեկը կարող այս աղջկան, այս աղջիկն իր ամբողջ կարողությունով Աստծուն է փառավորում։ Դուք այդ մեծ կրթությամբ ինչ ես անում։ Մի լավ լեզվագետ, հայագետ կարող է այս մարդուն քննադատի։ Այս մարդն իր կարողության ամբողջ չափով ավետարան է քարոզում։ Դու այդ քո բոլոր գիտելիքներով ինչ ես անում։ Եկեղեցին իմիջայլոց ամեն տեսակ մասնագետի կարիք ունի։ Օգնեք, եկեղեցին թող բարձրանա։ Ամեն, փառք Տիրոջը։ Ավետարանը այն մասին չէ, թե ինչ ենք մենք անում Աստծո համար։ Ավետարանն այն մասին է, թե ինչ է արել Աստված մեզ համար։ Լսում եք։ Մենք պատմում ենք, թե ինչ է արել Աստված մեզ համար։ Ավետարանն այն մասին չէ, թե ինչեր պիտի անենք, որ հասնենք Աստծուն, այլ ավետարանն այն մասին է, թե ինչեր է արել Աստված, որ հասնի ինձ։ Թողեց, հայտնապես մեծ է Աստվածպաշտության խորհուրդը, Աստված հայտնվեց մարմնում։ Եկավ, որ ինձ փրկի։ Նա ինձ համար է եկել։ Դու էլ ասա, ոչ միայն քեզ համար, եկել է ինձ համար։ Եկեք չվիճենք, բոլորիս համար է եկել։ Ես ոչ մեկի հետ չեմ վիճում, ես վստահ գիտեմ, որ նա եկել է ինձ համար։ Դու էլ վստահ իմացի, որ եկել է քեզ համար։ Հայտնի հովիվներից մեկը գրում է. ավետարանն այն է, որ դուք ավելի մեղավոր եք, քան կհամաձայնվեիք հավատալ, եւ ավելի սիրելի եք, քան կհանդգնեիք հավատալ։ Հասկացաք։ Ես գիտեմ, ավետարանն ասում է, որ մարդը ոչ միայն շատ վատն է, այլ փչացած է։ Բնությունը։ Կներեք այդ բառերի համար, չգիտեմ, հանկարծ մեկը չվիրավորվի։ Մարդու բնությունը փչացած է։ Եթե հանկարծ մեկը կուզենա ինձ հետ վիճի, թող մի հատ իրա մտքի, այսօր մինչև այստեղ գալը ինչ էրա մտքով անցել։ Թող էդի բանանի ու ասի, այդ մարդը ճիշտ էր ասում, չվիճենք։ Հասկանում ենք, չէ՞ իրար։ Եվ այս մարդն ասում է, ավետարանն այն է, որ մենք հասկանում ենք ավելի վատն ենք, քան որ մենք մինչև հիմա, մինչև ավետարանը հասկացել ենք, բայց ավետարանը նաև այն է, որ մենք հանդգնում ենք հավատալ, որ մենք ավելի սիրելի ենք Աստծու կողմից, քան մինչև այսօր հավատացել ենք։ Ինչ տեսավ Աստված իմ մեջ, որ ինձ սիրեց։ Դու էլ քեզ այդ հարցը տուր։ Դե տերտերի թողեմ։ Ոչինչ։ Նույն խմորից ենք ունցված։ Ամեն, ամեն, փառք Տիրոջը, օրհնյալ լինի Աստված։ Ավետարանը ոչ միայն բարի, լավ լուր է, լավ նորությունների մասին, այլ ավետարանը Աստծո զորությունն է, որ փրկում է հավատացողին, ով էլ որ նա լինի, կին թե տղամարդ, հարուստ թե աղքատ, թագավոր թե ծառա, մեծ մեղավոր թե փոքր մեղավոր։ Ավետարանն է, որ զորություն ունի, ազատելու մեղքի գերությունից, իսկ մեզ ազատել է հենց մեզանից։ Լսի, ես ձևակերպել եմ, չգիտեմ, ինձ հետ կհամաձայնվեք, թե չէ միգուցե անհաջող ձևակերպում է, բայց ձևակերպել եմ, ամենամեծ ազատագրությունն այն է, որ մարդն ինքն իրենից է ազատվում։ Չվիճեք,
Ես իմ մասին եմ ասում։ Այսքան տարիներից հետո ես երբեմն ինձ եմ դիմում, ասում Ռուբիկ, դու դեռ խանգարում ես ինձ։ Դու քեզ չես խանգարում։ Քո բնավորությունը քեզ չի խանգարում։ Լեզուդ քեզ չի խանգարում։ Աչքերդ ու ականջներդ քեզ չեն խանգարում։ Օհո, Ռուբիկ եղբայր, հերիքա, կանգար, կանգ չեմ առնելու։ Դու պիտի ավետարանին հավատաս, իսկ այդ մարդն ասում էր ավետարանն այն է, որ մենք հավատում ենք, որ մենք ավելի մեղավոր ենք և հավատում ենք, որ մենք ավելի սիրելի ենք։ Ամեն, փառք Տիրոջը։ Եթե կան մարդիկ, որոնք փոխվել են, որոնց կյանքը փոխվել է, դա տեղի է ունեցել միայն ու միայն ավետարանի շնորհիվ։ Ուղիղ դաստիարակչական հիմնարկները դեռ մարդկանց չեն փոխել։ Եվ եթե փոխել են, դեպի վատն են փոխել։ Կամ էլ ասեք դու կյանքից ոչինչ չես հասկանում։ Այո, չեմ հասկանում, բայց ավետարանից հասկանում եմ։ Ամեն։ Եթե կա մեկը, որի բնավորությունն է փոխվել, որի կյանքն է փոխվել, որի սկզբունքներն են փոխվել, որ ինքը լավ մարդ է դարձել, առանց ավետարանի հնարավոր չէ։ Օրհնյալ լինի ավետարանը մեզ տվող Աստված, որի մեջ դրել է զորություն, որ փոխի մեզ։ Եթե ինչ-որ չափով ես փոխված եմ, դա ավետարանի զորությունով եմ փոխված։ Ամեն։ Փառք Տիրոջը այդ զորության համար։ Այո, ես արդեն ասեցի, տեղեկացրեցի, որ ես դեռ պայքարների մեջ եմ, ինքս ինձանից ազատվելու, այս կենացու մահի պատերազմում և հիմա կոնե հասկացել եմ, որ ավետարանը զորություն ունի, որ բավարար է ինձ ազատագրելու ինձանից։ Ավետարանն է, որ կարող է փոխել մարդկանց կյանքերը և մենք պիտի առանց ամաչելու քարոզենք ավետարանը, ի հեճուկս, հույների ուզած իմաստության և հրյաների ուզած հրաշքների։ Մենք պիտի իմանանք, որ ավետարանը նաև նպատակ ունի։ Եվ ահա թե ինչ է գրում այդ նպատակի մասին Պողոսը Տիմոթեոսին։ Առաջի Տիմոթեոս 2-րդ գլուխ 3-4 խոսքերը։ Սա բարի ու հաճելի է մեր Փրկիչ Աստծո առաջ, որ կամենում է, որ բոլոր մարդիկ փրկվեն և ճշմարտություն ճանաչեն։ Հալելույա։ Ահա ավետարանի նպատակը, որ բոլոր մարդիկ, ոչ միայն այստեղ, նորից եմ ասում, մենք շատ ենք մտել մեր մեջ, շատ ենք պարփակվել, շատ ենք մեզանով շրջապատել։ Երկուշաբթի հավաքվում ենք եկեղեցում, երեքշաբթի, չորեքշաբթի, հինգշաբթի, իհարկե չենք էտել չենք անում։ Մենք մեզ սովորեցնում ենք։ Ես գիտեմ, որ ձեզանից շատերն էլ ինձանից սովորելու քիչ բան ունեք։ Գնացեք, սովորեցրեք ձեր սովորածը նրան, ով ոչինչ չգիտի։ Ասեք, որ Հիսուս Քրիստոսն աշխարհ է եկել մեղավորներին փրկելու։ Դրա մեջ զորություն կա, հենց այսքան, այո, հենց այսքան։ Հենց որ դու սկսում ես Պասկալից օրինակներ բերել, Նյուտոնից ու չգիտեմ ումից ես օրինակներ բերում, մարդիկ հասկանում են դու ավետարան քարոզի։ Հիսուսն աշխարհ եկավ մեղավորներին փրկելու և ես մեղավոր էի ու ինձ փրկեց։ Սա ամենամեծ վկայությունն է։ Փառք Տիրոջը։ Առաջի Տիմոթեոս 1:15 ճշմարիտ է այս խոսքը և ամեն ընդունելության արժանի, որ Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ մեղավորներին փրկելու, որոնց մեջ առաջինը ես եմ։ Իսկ ինչպես այդ կամքը պետք է իրականանա։ Ավետարանը քարոզելով։ Ես գիտեմ, որ իմ ժամանակը արդեն տանուլ եմ տալիս, բայց այս հատվածը չկարդալ չեմ կարող։ Բայց գիրքն ինչ է ասում։ Առաջ Հռոմացիներից 18-ից մի քանի համարներ։ Գիրքն ինչ է ասում։ Մոտ է քեզ խոսքը, քո բերանում և քո սրտում է։ Դա հավատի խոսքն է, որ մենք քարոզում ենք, որովհետև եթե Հիսուսին Տեր դավանես և սրտումդ հավատաս, թե Աստված նրան մեռելներից հարություն տվեց, կփրկվես։
քանի որ սրտով հավատում են արդարանալու համար եւ շրթունքներով դավանում են փրկվելու համար, որովհետեւ Գիրքն ասում է. նրան հավատացողը չի ամաչի, որովհետև խտրություն չկա հրեայի եւ հույնի միջև, քանի որ նա ամենքի Տերն է, առատ ամենքի համար, որ կանչում են նրա անունը, որովհետև ով Տիրոջ անունը կանչի կփրկվի։ Իսկ ինչպես կանչեն նրան, ում չհավատացին, ինչպես հավատան, ում չլսեցին, ինչպես լսեն առանց քարոզողի, եւ ինչպես քարոզեն, եթե չուղարկվեն, ինչպես գրված է, որքան գեղեցիկ են նրանց ոտքերը, որ բարիք են ավետում։ Բայց բոլորը չէ որ հնազանդ եղան ավետարանին, որովհետև Եսային ասում է. Տեր, ով հավատաց մեր լուրին, ուրեմն այսքան կարդացի այս համարը շեշտելու համար, հավատը լսելուց եւ լսելը Աստծո խոսքից է։ Ով պիտի քարոզի նրան, ով, մեկը ես, մեկը ես, դե մի քարոզի, ինչ ասեմ, ես պիտի քարոզեմ, ես ոնց քարոզեմ Ռուբիկ եղբայր, ես հատվածը վերցրու կարդաս, այսպիսի բան է գրված, ես հիշում եմ մեր եղբայրներից մեկը, որ պատմում էր, թե ոնց են քրիստոնյա դարձել, տարիներ առաջ, սրանից մի 50 տարի առաջ, ասում ենք երիտասարդներով հավաքված էինք, մեկ էլ անունն է տալիս, քրիստոնյաներից, առաջի քրիստոնյաներից մեկին, եկավ ասավ, տղերք, լսել եք, ասում են Աստված կա, ասեցինք ճիշտ, ասավ հա, ասեցինք ով է ասում, ասեց այս մարդը, ասեցինք գնանք մի հատ իրան լսենք, հասկանում եք, հիմա ինչ-որ մեկին ասես Աստված կա, կնայի կողք, ասի ես մարդու հետ ինչ-որ բան պակ ասա, հիմա հենց խոսում ես ավետարանից, հարցում են, որ եկեղեցից ճանաչում ես, այսին չովվին ճանաչում ես նրան, սրա մասին ինչ գաղափար ունես, դու ոնց ես վերաբերվում սուպեր շնորհքին եւ այսպես շարունակ, բայց այն ժամանակ այդ կոմունիստական ավերակներից հետո գնանք, ասում գնացինք ու ինքն էլ ես էլ եմ ճանաչել այդ մարդուն, որ շատ մեծ գրագիտություն չուներ, ուղղակի ասեց, այն ինչ որ գրված է, մեկ տող, բայց այդ մեկ տողի մեջ դրած է աշխարհի ամենամեծ զորությունն ունեցող, ես չգիտեմ քանի մեգատոն պայթուցիկ, ատոմային, ջրածնային, նեյտրոնային եւ էլ չգիտեմ հիմա ինչեր են հնարել, դրանից ավելի մեծ զորություն, նրանք կործանելու համար են, բայց սա փրկելու համար է։ Ես կարդացել եմ մի մարդու գիրք, որ նախկինում եղել է Ամերիկայի նախագահներից մեկի, կարծեմ Բիլ Քլինթոնի խորհրդականը, ասում է գնացի դե այնտեղ Իրանից 10-15 մետր գրքում է գրված, այդ ինքը չի պատմի, ես էլ լսել եմ, կարդացել եմ գրքում, ասում է այնտեղ օվալաձև աշխատասենյակի մոտ կանգնած են նրանք, ովքեր ունեն այն բաները, պայուսակները, որոնց ատոմային պայուսակներ են կոչվում, թե ինչ են կոչվում, ասում է եւ ես դրանց մոտ դրեցի իմ մաշված պայուսակը, որի մեջ աստվածաշունչներ, բայց հետո մտածեցի, ում պայուսակն ավելի ուժեղ։ Նրանց պայուսակի մեջ մահ կա, ամբողջ աշխարհը կարող են կործանել, բայց իմ պայուսակի մեջ կյանք կա, որ ամբողջ աշխարհը կարող է փրկել։ Զորություն կա։ Այսիշ միամիտ են այս քրիստոնյաները, դուք ձեր ասածին հավատում եք, ինչ անեմ, խաչակնքվեմ, որ հավատակ, ես հավատում եմ իմ ասածներին, որովհետև գրված է ավետարանի մեջ, ավետարանը Աստծո զորությունն է փրկելու ամեն հավատացողի, ես փրկվել եմ ավետարանին հավատալով, եթե դու էլ ասա, ամեն։ Իմ սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, կա միայն մեկ ավետարան, որով փրկվում են բոլորը, թե հրեաները, թե հեթանոսները, բացառություն չկա, բայց առաջնահերթություն կա։ Ոմանք մտածում են, որ չէ, հրեաները, քանի որ Աբրահամի սերունդ են, առանց Հիսուսի կփրկվեն, չկա այդպիսի բան։ Խտրություն չկա, հրեայի եւ հույնի միջև, այսպես ասում։ Բայց նորից կրկնեմ, առաջնահերթություն կա։ Ռոմացիս 2-րդ գլխի 9-10 գրված է.
Նեղություն եւ տառապանք չարս գործող ամեն մարդուն, նախ հրյային, ապա հույնին։ Էլի չարություն գործող հրյային էլ առաջինը հրյային են պատժում։ Եվ հետո բարին անող ամեն մեկին, նախ հրյային, ապա հույնին։ Տեսեք առաքյալները ոնց էին վերաբերվում դրան։ Գործք առաքելու 13:46 Պողոսն ու Բարնաբասն էլ համարձակորեն ասում էին. սկզբում հարկ էր, որ մենք Աստծո խոսքը ձեզ խոսեինք, բայց քանի որ դուք մերժում եք այն եւ ձեզ արժանի չեք համարում հավիտենական կյանքին, ահա դեպի հեթանոսներն ենք դառնում։ Սա ասում է հրյա Պողոսը հրյա լսարանին։ Գնացին ավետարանը քարոզելու եւ ասեցին հարկ է, որովհետեւ այդպես է գրված, առաջնահերթություն է, հրյային պիտի քարոզես։ Բայց քանի որ հրյաներ դուք ձեզ արժանի չեք համարում հավիտենական կյանքի, մենք գնում ենք հրյաներին։ Այսինքն հրյաները հավիտենական կյանք կունենան միայն ու միայն ավետարանին հավատալով, այնպես ինչպես մենք հեթանոսներս։ Ամեն։ Ավետարանը հռչակում է, որ կա մի ճանապարհ դեպի հայրը, կա մեկ միջնորդ Աստծո եւ մարդկանց միջև, չկա ուրիշ անուն բացի Հիսուս անունը, որով մարդիկ կարող են փրկվել։ Բոլոր մարդիկ, թե հրյաները, թե հույները, խտրություն չկա։ Այո, Հիսուսն իրեններին կամ յուրայինների համար եկավ, բայց նրանք նրան չընդունեցին, բայց նրանք, ովքեր ընդունեցին, իշխանություն տվեց, որ Աստծո որդիներ լինեն, որոնք ոչ թե այրունակցական կապի պատճառով, ոչ թե հրյա լինելու պատճառով, այլ վերստին ծնվեցին, Աստվածանից ծնվեցին եւ դարձան նոր արարած, որտեղ հույն չկա, հրյա չկա, բոլորը մեկ են։ Ամեն, փառք Տիրոջը։ Պողոսն ասում է Կորինթացիների առաջի գլխի 9-րդ գլխի 16-17 խոսքերում, որովհետև եթե ավետարանը քարոզեմ, դա ինձ համար պարծանք չէ, դա պարտականություն է։ Քեզ համար ինչ է։ Ինձ համար պարտականություն է։ Դե հիմա ինձ կասեն Ռուբիկ եղբայր, որ հովիվ ես էլ չքարոզես, հովիվների համար առանցին դրախտ չկա, հովիվների համար առանցին տեղ չկա։ Բոլորի, ամեն, հետո տես, հելը հարցա թե հովիվից չկան պիտի պահանջվի, որովհետև գրված է շատ տվողից, շատ ունեցողից շատ է պահանջվելու։ Պարտականություն է դրված ինձ վրա եւ վայ է ինձ, եթե ավետարանը չքարոզեմ։ Դուք լսեցիք ինչ է գրել։ Վայ է ինձ, եթե ավետարանը չքարոզեմ։ Ռուբիկ եղբայր, այդ ինձ էլա վերաբերվում։ Դու դատի, վերաբերվում ա թե չէ։ Ավետարանի փրկության մասը չի կարող քեզ վերաբերվել, պատասխանատվության մասը չվերաբերվել։ Համաձայն եք։ Ամեն։ Այո, Աստծո բոլոր ասածը մեզ է վերաբերվում։ Փառք Տիրոջը։ Ամեն բան անում եմ ավետարանի համար, որպեսզի նրան գործակից լինեմ։ Դուք ուզում եք ավետարանին գործակից լինեք։ Դա նշանակում է Պողոսի գործին, Պետրոսի գործին, չգիտեմ, Մարտին Լյութերի գործին, Բիլի Գրոհմի գործին, որոնք մասնակցել են այս գործին, դու էլ ես այդ գործին մասնակից։ Ավելին սկսենք Հիսուսի գործին, ուզում ես մասնակից լինես։ Շարունակի ավետարանի քարոզությունը։ Ամեն, ամեն։ Ռուբիկ եղբայր, ոնց որ թե իդեալականացնում եք, ես ինչա մենք մեր բանը գործը պիտի թողենք ավետարանը կքարոզենք։ Իբր թե մեզ կոտորեցինք, գոնե մեր կողի մարդուն քարոզեցինք, հիմա էլ առավոտ գիշեր ու ցերեկ պիտի սրան քարոզենք։ Դու կարաս ամեն տեղ ասում եմ, հացի խանութում, ջրի հերթում, ափսոս, արդեն են գյուղի աղբյուրները չկա, որ կանայք կուժերով գնում էին ջուր բերելու։ Վերջում Պողոսն ասում է, որ Աստծո արդարությունը հավատքով է հայտնվում։ Դա նշանակում է, որ մենք Աստծո արդարություն ունենալ չենք կարող, չունենք, եթե վերևից չգա։ Այստեղ չկա արդարություն, չկա արդարություն։ Մարդիկ բողոքում են իմ նկատմամբ անարդար վարվեցին, կա մեկը, որի նկատմամբ արդար են վարվել։ Բոլորն ասում են, կամ հələ մի հատ քեզ նայի, քանիսի հետ ես դու արդար վարվել։ Ինչ ես ասում, Ռուբիկ եղբայր, մեղադրում ես, չեմ մեղադրում։
քո երեխան ու հարևանի երեխան նույն բանն արել են։ Դու քո երեխայի պատմությունը պատմում ես քեզ շահեկան տեսանկյունից, հարևանինը փնովելու տեսանկյունից։ Ասա չէ, ես այդպես բան չեմ անում։ Լավ, ես չեմ կարող բոլոր օրինակները բերել։ Մենք էլ ենք անարդար վարվում։ Մենք ինքներս։ Արդարությունն Աստծո մոտ է, որովհետև այո, Աստված նրան, որ մեղք չգիտեր մեզ համար, մեղք դարձրեց, որ մենք Աստծո արդարությունը լինենք նրանում։ Հալելույա։ Հիսուսն եկավ, որ մեր փոխարեն մեռնի։ Երբ Հիսուս խաչվեց, նա զբաղացրեց մեր տեղը։ Ես ասում եմ իմ տեղը խաչի վրա։ Վերցրեց մեր մեղքերը, ես ասում եմ իմ մեղքերը վերցրեց իր վրա։ Եվ փոխարենը մեզ տվեց իր արդարությունը, ես էլ ասում եմ ինձ տվեց իր արդարությունը, որ մենք, ես էլ ասում եմ, որ ես Աստծո առաջ կանգնեմ, ոչ թե իմ արդարության շնորհիվ, այլ այն արդարության, որ Հիսուս Քրիստոսի մեջ է։ Ամեն։ Այո։ Եվ վերջացնեմ։ Հիսուս, որ մեր մեղքերի փրկագինը վճարելու համար եկավ, մինչև որ փառքի պսակ կստանար, նա կրեց փշե պսակ, եւ մինչև հարության առավոտվա ուրախության ավետիսը ուրբաթ օրվա տառապանքն ու մահը կրեց։ Հիսուսն Աստծո քարը իր կամքով դարձավ զոհ, նրան դավաճանեցին, նրան մատնեցին, նրան ծեծեցին, նրան ծաղրեցին, նրա վրա թքեցին, նրան անարդար կերպով դատեցին, անգամ ըստ հռոմեական օրենքի էր անարդար, որովհետև Հռոմի ներկայացուցիչն ասավ, այս մարդու վրա ես ոչ մի հանցանք չեմ գտնում։ Հռոմի արդարադատության տեսանկյունից անգամ նա արդար էր, բայց պատիժը համարժեք էր, որովհետև նա իմ փոխարեն, ինքն էր արդար, ես խոմ արդար չէի, նա ինձ համար էր մեռնում։ Հալելույա։ Նրան գամեցին խաչապայտին ոչ թե իր մեղքերի համար, այլ մեր մեղքերի համար։ Նա խաչելությունից առաջ ասաց Հովանու 15:13-14, ոչ ոք ավելի մեծ սեր չունի, քան այն, որ մեկն իր կյանքը դնի իր բարեկամների համար։ Դուք իմ բարեկամներն եք։ Հենց դա արեց Հիսուս ոչ թե պարտականությունից, այլ մաքուր սիրուց մղված։ Նա զբաղեցրեց մեր տեղը, իմ տեղը եւ ընդունեց մեր ամոթը, իմ ամոթը, նա կախվեց երկնքի եւ երկրի միջև, լայն բացված ձեռքերով կարծես ասում էր. «Ահա որքան ուժգին եմ ձեզ սիրում»։ Երբ նա ասաց ամեն բան կատարվեց, դա նշանակում է, որ ամեն բան կատարելապես եւ ամբողջությամբ ավարտվեց։ Փրկության գործը կատարելապես ավարտվեց։ Նա վճարեց ամբողջ պարտքը, լեփ-լեցուն գնով վճարեց։ Եվ այդ խաչի շնորհիվ չկա ավելի մեծ մեղք, որ հնարավոր չլինի ներել։ Եվ չկա մարդ, ով ավելի շատ կորած լինի, որ հնարավոր չի գտնել։ Եվ չկա ավելի մութ գիշեր, որ արշալույսը հնարավոր չլինի ծագի։ Քրիստոսի այրունը այդ ամենից փրկում է։ Նրա զոհը մինչև հիմա խոսում է, բարե խոսում է։ Շնորհքի դռները բաց են, հրավերն բոլորին է ուղված, ով հավատա կփրկվի եւ հավիտենական կյանք կունենա։ Ամեն։ Եթե կա մեկը, որ դեռ չի փրկված, այսօր ժամանակն է, այսօր օրն է։ Մեր հույսը, որ կհասնենք արդար Աստծուն, մեր մեջ չի, այլ Հիսուս Քրիստոսի մեջ է։ Արդարը հավատքով կապրի, այս խոստումը մենք ունենք։ Ահա ավետարանը քարոզել ինչ է նշանակում։ Մի քիչ կարողացած ես հասկացնել կամ փոխանցել, այն թե ինչ է նշանակում ավետարանը քարոզել։ Ամեն։ Ամեն։ Ավետարանի ճշմարտությունները մարդկանց փոխանցելն է ավետարան քարոզելը։ Մենք պիտի հասկանանք, որ եկեղեցին ունի մեկ գլխավոր հանձնարարություն, չեմ ասում նպատակ, հանձնարարություն։ Թեկուզ մենք եկեղեցու մեջ շատ բաներ ենք անում, բայց միակ գլխավոր հանձնարարությունը ավետարանը քարոզելն է։ Ամեն, ամեն։ Մարկոս
16, 15, 16 խոսքերը։ Եվ նրանց ասաց, նրանց մեջ ես ու դու էլ կանք, գնացեք ամբողջ աշխարհը ավետարանը քարոզեք ամեն արարածի, ով հավատա եւ մկրտվի կփրկվի, եւ ով չհավատա կդատապարտվի։ Ուզում եմ հայտարարել նաեւ բոլոր տեսակի, բոլոր մաստի, բոլոր կալիբրի աղանդավորներին, սրան մի ավելացրեք ոչինչ, սա հերիք է։ Մի ասեք, մեր եկեղեցին է ճիշտ, մեր վարդապետությունն է ճիշտ, ով չի պահում մեր վարդապետությունը, չի փրկվելու, հետո եթե օտար լեզուներ չեն խոսում, չեն փրկվելու, հետո ոտնալվա, գլխաշոր, տաճարներ, սրբապատկերներ, մասունքներ, մատաղներ, միգուցե թվարկածս բաների մեջ կան լավ բաներ էլ, բայց դրանք ավետարան չեն, փրկվելու համար չեն եւ զորություն չունեն որևէ մեկին փրկելու։ Ամեն։ Ամեն, ամեն։ Եվ վերջացնեմ այնտեղից, որտեղից սկսեցի։ Ես չեմ ամաչում Քրիստոսի ավետարանի համար, քանի որ այն Աստծո զորությունն է ամեն հավատացողի փրկության համար, նախ հրյայի եւ հետո հույնի։